Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մի քանի վարկյան և մենք կմիանանք ուղիղ եթերին մեր գործընկերների հետ, այս պահին ուղիղ եթերով հեռարձակումը իրականացվում է ոչ միայն Facebook-յան իմ հաշվից, այլ նաև մեզ է միանում հավանդույթի համաձայն 168.am լրատվական կայքը իր YouTube-յան ալիքով, որի հղումը կա նաև 168 AM ինտերնետային կայքում։ Այսօրվա մեր թեմատիկ զրույցի թեման ընտրված է ավարտված ընտրության մեկնարկը։ Վաղը 2023 թվականի օգոստոսի 23-ին պաշտոնապես կմեկնարկի Երևանի ավականու ընտրության քարոզարշավը։ Եվ ես այս թեմայով թերևս այսօր կխոսեմ վերջին անգամ, որովհետև առիթ ունեցել եմ այս թեմայով մի քանի անգամ խոսելու, մասնավորապես 2023 թվականի մարտի 28-ին։ Ես ունեցել եմ թեմատիկ զեկույց ձեզ համար, խեղված ընտրություններ, զարթված իշխանություն խորագրով, որը վերաբերում էր առհասարակ 2018 թվականից ի վեր Հայաստանում ընտրությունների անվան տակ կազմակերպված իշխանության յուրացման, իշխանազարդման գործընթացներին։ Բացի այդ, 2023 թվականի հուլիսի 21-ին, մեկ ամիս առաջ, ես մամուլի ասուլիսում ներկայացրել եմ այն բազմածավալ վերլուծությունները, որը վերաբերում էր 2018 թվականից ի վեր, այսինքն ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո, Հայաստանում տեղ ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների անվան տակ տեղի ունեցած խայտառակություններին։ Եվ իմ եզրահանգումները նախորդ վերլուծություններից կայանում էին դրանում, որ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Հայաստանում ընտրություններ երբեք չեն անցկացվել, ընտրությունների անվան տակ իրականացվում է իշխանության յուրացման գործընթաց և որևէ ձևաչափով պետք չէ մասնակցել այս իշխանության օրոք կազմակերպված որևէ ընտրություններին, որովհետև դա օգնում է ընդամենը իրենց իրացնելու իրենց հանցավոր մտադրություններն ու ծրագրերը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը Երևանի ավականու ընտրություններին մասնակցելու համար գրանցել է հայտ ներկայացրած բոլոր 14 քաղաքական ուժերին և վաղվանից սկսում է նրանց քարոզարշավը։ Եվ այսպես ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած ուժերն են հանդիսանում, չթվարկեմ դրանց հիմա առանձին, որովհետև անդրադառնալու եմ, մի կարևոր դիտարկում, որ 14 քաղաքական ուժ, ըստ էության 15 քաղաքական կուսակցություն հայտ է ներկայացրել մասնակցել այդ ընտրությունների, բայց նրանց շարքում հետաքրքիր է, որ չկան ազդեցիկ քաղաքական կուսակցությունները և քաղաքական ուժերը, որոնք նախկինում մասնակցել են համապետական և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Այս ընտրություններին չմասնակցելու վերաբերյալ հայտարարությամբ է հանդես եկել Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը մինչև 2018 թվականը ըստ էության առաջատար դիրքերում է եղել բոլոր մակարդակի ընտրություններում, և մինչև 2017 թվականի մայիսի 14-ի Երևանի ավականու ընտրությունները ներառյալ ամենաբարձր տոկոսով քվեներն է ստացել հենց Երևանի ավականու կամ Երևանի քաղաքապետի ընտրություններին, և նրանք հերթական անգամ չեն մասնակցում այս ընտրություններին։ Ընտրություններին մասնակցելուց հրաժարվել է նաև հայ հեղափոխական դաշնակցությունը, որը այս պահին խորհրդանում ունի ամենամեծ թվով ընդդիմադիր պատգամավորներ, այսինքն հիմա Հայաստան դաշինքի կազմում ամենամեծ թվով պատգամավորները ներկայացված են հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունից, բայց դաշնակցությունը նույնպես չի մասնակցում այս ընտրություններին, երբ որ նախորդ ընտրություններին մշտապես մասնակցել է։ Ընտրություններին չմասնակցելու վերաբերյալ հայտարարությամբ հանդես եկել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը,
որը նախկինում մասնակցել է բոլոր մակարդակի ընտրություններում եւ անգամ Երևանի ավական ու հիմիկվա գործող կազմում ունի երկրորդ իր մեծությամբ խմբակցությունը։ Ընտրություններին չմասնակցելու վերաբերյալ հայտարարությամբ հանդես եկել Հայրենիք կուսակցությունը, որը նախապես խոսվում էր, որ ցանկություն ունեն մասնակցելու այս ընտրություններին Արթուր Վանեցյանի գլխավորությամբ, բայց հայտարարությամբ հանդես եկան, որ չեն մասնակցելու այս ընտրություններին։ Երևանի ավականո ընտրություններին չմասնակցելու որոշում են կայացրել նախկինում, ինչպես ավականո ընտրություններին, այնպես էլ համապետական ընտրություններին բավականին մեծ թվով քվերներ ստացած քաղաքական ուժեր ու կուսակցություններ, ինչպիսիք են Հայ ազգային կոնգրեսը, 5165 շարժումը, Շիրինյան-Բաբաջանյան դաշինքը կամ նրանց առանձին կուսակցությունները, ազգային ժողովրդական բևեռը։ Այսինքն իշխանական կլինեն թե ընդդիմադիր, հիմնական ազդեցիկ քաղաքական ուժերը, որոնք առնվազն 2021 թվականին բավականին մեծ թվով ձայներ են ստացել այդ թվում Երևան քաղաքում, նրանք հիմնականում չեն մասնակցում այս ընտրություններին։ Երևանի ընտրությունների ընդհանուր պատկերը մինչև հիմա հետևյալն է։ Ինմիջիալոց ես ինչ որ հիմա ներկայացնում եմ, խնդրում եմ այս տեսակետը ընդունել իբրև զուտ փորձագիտական տեսակետ, որովհետև ինչպես նախկինում եմ ես հայտարարել, ես այս ընտրություններին անձնապես որևէ կարգավիճակով չեմ մասնակցում, որևէ կարգավիճակով, ոչ որպես թեկնածու, ոչ որպես վստահված անձ, ոչ որպես հանձնաժողովի անդամ եւ այլն, ինչ որ նախապես է ասել։ Եվ բացի դրանից իմ հիմնական գիտական աշխատանքը տեղական ինքնակառավարման ոլորտին է առնչվում։ Իմ տեխնատուրական ատենախոսությունը գրեթե բոլոր գիտական հոդվածները առնչում են այս ոլորտին։ Այսինքն խնդրում եմ սա ընդունել իբրև փորձագիտական տեսակետ, վերլուծություն Երևանում ընտրությունների պատկերի վերաբերյալ, որոշման ընդունման պատասխանատվությունը բնականաբար թողնելով այն քաղաքական ուժերին, որոնք այս ընտրություններին կմասնակցեն, իրենք են հետագայում պատասխան տալու իրենց կայացած որոշման այս քաղաքական գործընթացին իրենց մասնակցության կամ չմասնակցության համար։ Ինչ պատկեր է եղել Երևանում նախորդ ժամանակաշրջանում տեղի ունեցած ընտրություններում։ Ուրեմն Երևանում ընտրողների մոտավոր թիվը, ցուցակային թիվը, այնտեղ կարող է ասենք մի 100-ով ավել պակաս եւ այլն, կլոր թվերով, որ տպավորիչ լինի նաեւ, կազմա մոտարապես 850,000 մարդ։ Ավանդաբար Երևանում ընտրություններին գրանցվում է ամենացածր մասնակցությունը ընտրողներին, քվեարկության մասնակցությունը։ Այսինքն եթե հարաբերությունում մարզեր կան, որտեղ մինչեւ 65%, 60% մասնակցություն ալնում, Երևանում մասնակցությունը 50%-ը հազվադեպ է գերազանցում, այսինքն մոտարապես 48%, 49%, 43% երբեմն մասնակցություն է եղել։ Այսինքն օրինակ ավանդաբար տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասնակցությունը եղել է մոտարապես 400,000 մարդ, այսինքն 850,000-ից 400,000-ն է ավանդաբար մասնակցում, 403, 405 եւ այլն։ Մի քիչ ակտիվ մասնակցություն է եղել 2021 թվականի ազգային ժողովի, ուրեմն արտահերտ ընտրությունների, մասնակցել է Երևանում ընտրողներից 450,000-ը, որոշակի ակտիվություն է գրանցվել, ընդ որում ասեմ ձեզ, որ հիմնականում ընդդիմությունը 2021 թվականին առավել նշանակալի տեսանելի հաջողություն ունեցել է Երևան քաղաքում, քան հանրապետության մարզերում, եւ թերևս ակտիվությունը դրանով է պայմանավորված եղել, որ ընդդիմադիր, ուրեմն կողմնորոշում ունեցող ընտրողները գնացել են քվեարկության, բայց 450,000 ա եղել, էլի 50%-ի սահմաններում, ոչ ավել։ Ուրեմն ինչպիսին է լինում ընտրություններում պատկերը։ Ինչեմ ես ասում, որ պետք չի այս ընտրությունների մասնակցել եւ այլն, որովհետեւ իշխանական թեկնածուների քվեների քանակը Երևանում գրեթե նույնն է, այսինքն ով որ լինում է իշխանության ղեկին, նա Երևանում ունի որոշակի թվով հաստատուն ձայներ, այսինքն վարչական ռեսուրսը, վարչական ռեսուրսի հետ պայմանավորված նաև ֆինանսական, քաղաքական ազդեցությունը, քարոշչական ընդհանուր ռեսուրսը եւ այլն ունեն կոստանտ ազդեցություն ընտրությունների արդյունքների վրա։ Օրինակ
2017 թվականին մայիսի 14-ին եղել են Երևանի ավականու ընտրություններ։ Հանրապետական կուսակցությունը, որը այդ պահին իշխող կուսակցություն էր, առաջադրել էր Տարոն Մարկայանի գլխավորությամբ համամասնական ցուցակ։ Ստացել են 240,034 ձայն։ Այսինքն 71.2% Հիմա նայեք ինչ է հետաքրքիրը։ 2018 թվականի տեղի ունենում Երևանի ավականու արտահերթ ընտրություն, արդեն ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո, եւ Երևան քաղաքում իմ քայլը դաշինքը Հայկ Մարությանի գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանի դեմ փաստացի ղեկավարությամբ ստանում է 294,092 ձայն կամ 81.05%։ Այսինքն նայեք, Տարոն Մարգարյանը, հանրապետականը, մի տարի առաջ ստացել է 240,000 ձայն, ուղիղ մի տարի հետո Նիկոլ Փաշինյանը, որ նախորդ ընտրություններին իրանք մասնակցել էին եւ ստացել են երկ կուսակցությունների դաշինք ընդամենը 70,730 ձայն, հələ երկ դաշինքով էլի այդ հանրապետություն կուսակցության հետ, Լուսավոր Հայաստան հետ միասին, ընդամենը 70,000 ձայն էին ստացել, 2018 թվականին ստանում են 294,000 ձայն։ Այսինքն նույն մարդիկ, նույն ընտրողները, նույն մարդիկ, ովքեր մի տարի առաջ ընտրել էին Տարոն Մարգարյանին, մի տարի հետո ընտրում են Հայկ Մարությանին։ Սա պարզ թվաբանական պատկերն է, որը դա ցույց է տալի։ Ուրեմն 2021 թվականի ազգային ժողովի ընտրություններում սա պատերազմից հետո է, ԿՊ-ն ստացել է 181,180 ձայն։ Այսինքն մասնակցությունը եղել է 850,000-ից 450,000, որի 181,000-ը ԿՊ-ն է ստացել, ինչա թե իրանք գտնվում են իշխանության ղեկին։ Իհարկե իրանց վարկանիշը կտրուկ է, անգիասենք, եթե 2018 թվին իրանք Երևանում ստացել են 294,000 ձայն, ապա 2021-ին ստացել են 181,000, բայց միևնույնն է, դա եղել է ամենամեծ արդյունքը, այսինքն Երևան, դա էլ այն դեպքում, երբ որ ընդդիմությունը ամենամեծ ազդեցությունը ունեցել է Երևան քաղաքում, այսինքն Հայաստան դաշինքը ստացել է, օրինակ, 123,000 ձայն Երևան քաղաքում 21 թվի ազգային ժողովի ընտրություններին։ Սա ինչ է նշանակում, որ գոյություն ունի վարչական ռեսուրս, որը հիմա ես որպես կանխատեսումների մեջ ինչ կնշեմ, թե ինչ արդյուն կամ հետևանք կարա սեպտեմբերի 17-ի ընտրության անվան տակ կազմակերպված այս իշխանազարդմանը։ Ուրեմն կուսակցությունները, որոնք որ մասնակցում են այս ընտրություններին, հետաքրքիրը, բոլորը առանց բացառության, բոլորը, այդ թվում նաև ընդդիմադիր հրճակված կուսակցությունները 2018 թվականին սատարել են Նիկոլ Փաշինյանին, բոլորը առանց բացառության։ Իհարկե շատերը հետագայում վերափոխել են իրենց դիրքորոշումը, ափսոսանք են հայտնել իրենց մասնակցության եւ այլն, բայց այս կուսակցությունների մի զգալի մասը նաեւ հիմա է համագործակցում Նիկոլ Փաշինյանի և իշխանական խմբի հետ։ Լսեք, ասում են, մենք ասում ենք, մենք իշխան ընդդիմադիր քաղաքական ուժ ենք, չէ՞, ընդդիմադիր, այդ դա ընտրական օրենսգրքի իմաստով ոչ գրագետ ձևակերպումը, որովհետև ընտրական օրենսգրքով քաղաքական ուժը իրեն ընդդիմադիր կամ իշխանական է հրճակում ընտրությունների արդյունքներից հետո։ Այսինքն ընտրությունների արդյունքներից հետո է քաղաքական ուժը հայտնում ինքը կոալիցիա կազմում է, թե չէ, քաղաքապետ ընտրելու համար եւ այլն, որ ձայների բաշխում տեղի ունենա եւ այլն։ Նոր այդ ժամանակը ընտրություններից առաջ հնարավոր չի ասել դու իշխանական ես, թե ընդդիմադիր ես։ Ընտրություններից առաջ դու ընդամենը պիտի ասես, որ բոլորն էլ ըստ էության իրար ընդդիմադիր են, որովհետեւ բոլորն էլ պայքարում են ավականու սահմանափակ թվով 65 մանդատների տիրանալու համար։ Իրենք ընդդիմադիր կլինեն, թե չէ, հետո է երևում։ Ընդ որում իրաց պետք չի վստահել նաև նախապես կատարված հայտարարություններով,
Օրինակ կարողանում է, չէ՞։ Մենք այդ դեպքը տեսել ենք, օրինակ Գյումրի համայնքի ընտրությունների ժամանակ, որը ոչ պակաս կարևոր էր, քան Երևանի հավաքան ընտրությունները, Բալասանյան Դաշինքը հայտարարեց, որ իրեն ԿՊ-ի հետ ոչ մի դեպքում չեն համագործակցելու, ընտրություններից անմիջապես հետո հարուցվեց քրեական գործեր այդ Դաշինքի մի շարք առանցքային գործիչների նկատմամբ, եւ իրեն կոալիցիոն հուշագիր ստորագրեցին ԿՊ-ի հետ, եւ այսօր ԿՊ-ի երկու ներկայացուցիչներ զբաղեցնում են Գյումրի քաղաքապետի տեղակալների պաշտոնը եւ փաստացի քաղաքը իրենք են ղեկավարում։ Այսինքն նույնիսկ նախնական հայտարարությունները ոչինչ դեռ չեն ասում, իրենք իշխանական են թե ընդդիմադիր։ Էլ չասեմ, որ շատ քաղաքական ուժեր պարզապես կորցրել են իրենց պրագմատիզմի զգացողությունը եւ դժվար է հասկանալ, թե ասենք նրանք ինչ մոտիվացիայով կամ ինչ հաշվարկով են մասնակցում այս ընտրությանը։ Հետևաբար նաև նպատակը որն է, որովհետև եթե քաղաքական ուժը մասնակցում է եւ նվազագույն շեմը, ասենք կուսակցության համար 4%-ը չի հաղթահարում, ինքը նշանակում է ինքը օգնում է այն քաղաքական ուժերին, որոնք հաղթել են, որովհետև ընտրական օրենսգիրքը ունի մի դրույթ, ասում է, որ ձայները ընտրողի ձայնը չի կորում, այսինքն եթե հիմա որևէ մեկը ընդհանրեն գնացել է, քվյարկել է, պայմանական եմ ասում, հաղթանակ կուսակցության օգտի, որը 4%-ի քվեն չի հաղթարը, այդ նշանակում է իր ստացած, իր օգտին քվյարկած ձայները բաշխվում են ընտրություններում անցած կուսակցությունների միջև, այսինքն ստացվում է, որ ինքը հանդես է գալի ԿՊ-ի դեմ, իբր թե էլի այդ նախընտրական շրջանում դրանց դեմ է խոսում, բայց փաստացի իր ձայները վերջում գնալու են միանան ԿՊ-ի ձայներին։ Եվ ահա այսքան մեծ թվով քաղաքական ուժերի առաջադրումը Երևանի հավաքան ընտրությունների, որն ի դեպ աննախադեպ է այդքան մեծ թվով մասնակցությունը, նաև նպատակ ունի, որ իշխանության այդ համագործակցող ուժերը այդ ձևով փոշիացնում են ձայները, որպեսզի հետագայում այդ փոշիացված ձայները գնան միանան ԿՊ-ի ձայներին։ Եսեք հələ փորձենք ըստ առանձին առաջադրված կուսակցություններով անցնել։ Հանրային ձայն կուսակցություն։ Այդ հանրային ձայն կուսակցության փաստացի ղեկավարը, որ ասենք այդ կուսակցությունը ստերության ստեղծել է եւ ինչ որ դրա վրա ազդեցությունը եւ այլն, դա Հայաստանից դուրս գտնվող Դոգ անվանումով հանրության ավելի հայտնի Վարդան Ղուկասյանն է։ Կուսակցության ֆորմալ նախագահը Արտակ Գալստյանն է, որը նաեւ առաջի համալի տեխնացուն է, որը գտնվում է կալանքի տակ, այսինքն իդեպ ասեմ, որ Արտակ Գալստյանին կալանավորելու որոշում իշխանությունները կայացրել են որոշակի սոցիոլոգիական հարցումների արդյունքում, այսինքն նկատելով, որ Վարդան Ղուկասյանի YouTube-յան այդ հեռարձակումները, նրա հաղորդումները որոշակի դիտարժանություն ունեն եւ մտածեցին, որ դա կարա ազդեցություն ունենա ընտրությունների արդյունքների վրա, որովհետեւ իրենց կոնտինգենտը ընտրազանգված է պոտենցիալ, դա ԿՊ-ի ընտրազանգված նայելի, որովհետեւ ասենք իմ պատկերացումներով ոչ մի բանական նորմալ մարդ չի կարա պատկերացնի, որ կարելի է Վարդան Ղուկասյանին կամ Արտակ Գալստյանին իշխանություն վստահել որևէ մակարդակում։ Այսինքն դրանք այն մարդիկ են, ովքեր կարան կամ Նիկոլ ընտրեն կամ իրենց, այդ ընտրազանգվածը ԿՊ-յականն է։ Եվ դրա համար էլ այս մարդիկ տեսան, որ իրենցից կարողա ձայներ գնա, քաղաքական հետապնդման ենթարկեցին Արտակ Գալստյանին եւ ձերբակալեցին։ Հիմա պարզա, որ այդ փաստացի կուսակցության ղեկավարը, որը Հայաստանից դուրս է գտնվում, եւ ֆորմալ ղեկավարը, որը անազատության մեջ է գտնվում, այլևս որևէ ռեալ շանսեր չունի այս ընտրություններում նվազագույն շեմ հաղթահարելու համար։ Իմ պատկերացում, կարող է սխալվում եմ, հիմա ամսի 17-ի ժամը 12-ին այդ իմ ասածները շատ հստակ կերևա։ Ունեք Արտակ Գալստյանը նույն Վարդան Ղուկասյանի աջակցությամբ եւ այլն մասնակցել են 2021 թվականի ընտրությունների եւ Երևան քաղաքում այժմ Հայոց Հայրենիք կուսակցության անվան տակ եւ Երևան քաղաքում ստացել են ընդամենը 7657 ձայն։ Իրանք են պատրանքով են, խապկանքով են ըստ էության առաջնորդում, որ ասենք եթե
Վարդան Ղուկասյանի YouTube-յան հեռարձակումները նայում է 100,000 մարդ, կամ 50,000 մարդ, կամ 70,000 մարդ, ուրեմն եթե ընտրություն եղավ, այդ մարդիկ գնալու են իրա օգտին քվյակեն, բայց բնականաբար այդպես կանխատեսում անել դա անլուրջ է, էլի հիմա ասենք եթե ես Երեք հայլի ակումբում հարցազրույց եմ ունեցել եւ այդ հարցազրույցը նայելա 12,000 մարդ։ Դա խոչի նշանակում, որ եթե ես վաղը հանրահավաք հրավիրեի, որը որ հրավիրել եմ ու չեղարկել եմ, ուրեմն այդ 12,000 մարդը գալու են մասնակցեն այդ հանրահավաքին։ Իհարկե դա դրա հետ ոչ մի կապ չունի, այսինքն եթե մարդը նայում է, անգամ եթե աջակցում է, դա չի նշանակում, որ դա կարա քաղաքական կապիտալի վերածվի։ Եվ դրա օրինակները շատ ա եղել, նույն Արտակ Գալստյանը քանի ազատության մեջ էր, հանրահավաքներ են կազմակերպել 200 մարդ չի մասնակցել։ Նույնը լրի ընտրություններում։ Հետևաբար իմ կարծիքով այս կուսակցությունը, որը ըստ էության պրոիշխանական ուղղվածություն ունի, օգնելու է իր մանր քվեներով, հետա ձայների վերաբաշխումով լրացի ձայներ ստանալ ԿՊ-ին։ Բնականաբար այս ընտրության ֆավորիտը, որովհետև այս ընտրություն չի իշխանազարդման հիմնական նպատակը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Ես չանդրադառնամ, թե ինչ ապօրինի գործընթացը տեղ ունեցել այս տեխնարցույի շուրջ, Տիգրան Ավինյանին քաղաքապետ կարգել են, Հայկ Մարությանին հանել է, Սարգսյանին նշանակել է հրաչի, հետո անհասկանալի հրաժարական։ Տիգրան Ավինյանը իր քաղաքապետ դինելու մտադրության մասին հայտարարել է Սուրմալուի փլատակների վրա անցյալ տարի օգոստոսին։ Եվ այն մարդը, Պաշտոնյան, ով որ պատասխանատու է եղել Սուրմալուի ողբերգության համար, արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուճյանը, հիմա այդ ցուցակի երկրորդ համարն է եւ նրանց նախընտրական շտաբի ղեկավարը։ Այդ ցուցակի առաջին կին ներկայացուցիչը Նվարդ Վարդանյանն է, որը հանրությանը հայտնի է դիմացինի ականջը ծամելու իր պատրաստակամությամբ։ Են ազգային ժողովի պատգամավոր կար, ինձ ասում էր՝ լեզուդ կտրեմ, ականջդ կտրեմ։ Սա բան է, ծամելու մանյակա։ Սա երրորդ համարն է։ Հիմիկվա փաստացի փոխքաղաքապետ ավականու անդամ, առաջի տեղական, լեվ 4-րդ համարն է։ Քաղաքապետի տեղակալներ բոլոր թաղապետերը առաջադրվել են որպես ավականու անդամ։ Պարզ չէ, որ դրանք չեն ընտրվելու, չեն դառնալու ավականու անդամ, ինքնա բացարկ են ներկայացնելու վերջում, բայց նպատակը որն է, որ վարչական ռեսուրսը ամեն թաղապետ աշխատի իր վարչական շրջանի տարածքում ԿՊ-ին անհրաժեշտ ձայներ հավաքելու համար։ Հետաքրքիր է կամ տարօրինակ է թե ինչ, որ այս ցուցակումը հայտնվել, ասենք, Վահագն Հայրապետյանը, թե ասա դու ի՞նչ գործ ունես քաղաքականության այդ բան, ասենք, մշտապես ժպտացող է, կաշին վրեն փոքր, կամ էլ բանը Արթուր Իսպիրյան, այդ կիսատը, սահմանադրական դատարանի նախկին դատավոր Ֆելիքս Թոխյանի եղբայր Մարատ Թոխյան, իր եղբորը, որը որ Իրանից կարգով բարձր մարդ, սահմանադրական դատարանի դատավոր, այս իշխանությունը անպատիվ կերպով հանես սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնից ապօրինաբար, գնացել դառնա ԿՊ-ի ավականու անդամի թեկնածու։ Ուրեմն Երևան քաղաք, հիմա խոսենք էլ այդ վարչական ռեսուրսը, որ ասում ենք, Երևան քաղաքում ամենամեծ գործատունը հանդիսանում, միայն քաղաքապետարանի կենտրոնական ապարատում եւ թաղապետարանի աշխատակազմերում հազարավոր մարդիկ են աշխատում։ Այս ընտրությունն ասածը դրանք ժամացույցի ճշգրտությամբ են։ Դրանք մարդիկ են, որոնք նույնիսկ թաղապետանի շենքում համարձակություն չունեն գնան հայաքվեի նախաձեռնությանը ստորագրություն դնեն։ Այսինքն սա մաքուր ճշման միջավայր է։ Բոլոր պետական մարմինները, նախարարությունները, ոստիկանության հիմնական կազմը, այդ ամեն ինչը գտնվում է Երևանում, այդ աղանդավորները, շինարական կազմակերպությունները, Երևանի ենթակայության տակ են գտնվում, Երևանի բոլոր հիմնական դպրոցները, մանկապարտեզները, արվեստի դպրոցները, ուրեմն երաժշտական դպրոցները, կոմունալ ձեռնարկությունները, քաղաքապետանի ենթակայության, գիտեք, քանի կազմակերպություններ գոյություն ունի, որտեղ հազարավոր մարդիկ են աշխատում։
Եթե հիշում եք, սրանք մի պահ խոսում էին, որ Երևանի ավականընտրությունները պետք է լինի արտահերթ, բայց գնացին հերթական ընտրության։ Ոչ թե որ ուզում էին, որ ընտրություն օրենքով սահմանված ժամկետում լինի, այլ որ արտահերթ լիներ, պիտի լիներ կամ հուլիս կամ օգոստոս ամիսներին, ինչը որ արձակուրդների շրջան էր, այսինքն համաձայնեցին, որպես ընտրությունը լինի հերթական, որպեսզի լինի սեպտեմբերի 17-ին, որ հեսա սեպտեմբերի 1-ից ուսումնական հաստատությունները բացվեն, սրանք կարողանան իրենց ենթակա կազմակերպությունների վրա վարչական ադմինիստրատիվ ռեսուրսը ըստ պատշաճի, ըստ պլանի իրականացնեն։ Հետևաբար այս պայմաններում, այս անհավասար իրավիճակում խոսել ընտրության մասին, սա անլուրջ է, դրա մասին եմ ասում, ով իշխանության ղեկին է, սա մինիմում 180,000 ձայն ունի Երևան քաղաքում։ Ասենք պարզ է, չէ՞, որ եթե Նիկոլ Փաշինյանը Հայաստանի վարչապետ չի, ինչ արդյունք կլինի Երևանի ընտրություններում, եւ ինչ արդյունք կլինի, եթե ինքը վարչապետ է։ Եվ եթե դա պայմանավորված է իր վարչապետ լինելու հանգամանքով, ուրեմն այս դեպքում այլևս ընտրություններից խոսել անիմաստ է։ Մյուս քաղաքական ուժը արդար Հայաստան կուսակցություն։ 33 հոգու ցուցակ են ընդամենը ներկայացրել, սա ի՞նչ է նշանակում, էլ այդ ցուցակի անդամների թիվն էլ է կարևոր, որ իրենք էլ 65 տեղա, չէ՞, ավականո անդամ։ Դե պարզ է, որ ցուցակում բոլորը չեն ընդնում, ինքն է բացակել։ Մարդիկ արդեն ի սկզբանե հասկանում են, որ իրենք ընտրվելու շանսը չունեն։ Եթե բնական ասենք, այդ նույն կուսակցությունը, որը 2021 թվին մասնակցել է ազգային ժողովի ընտրություններին, Երևան քաղաքում ստացել ընդամենը 1509 ձայն, դա կազմում է ընտրողների մասնակիցների 0.3%-ը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, էլ ասենք այդ կուսակցությունը, որ որոշում են կայացնում մասնակցել, ի՞նչ են հաշվում, էլի այդ 2021-ից մինչև 2023, այդ իրենց կուսակցությունը ինչ հաջողություններ ա ունեցել, տարածքային կազմակերպություններ ա մեծացել, անդամների թիվը ա, որ ասենք մտածեմ, որ այդ իրենց 1509 կարա լինի ենթադրենք 2005-ը, որտե՞ղ պիտի լինի։ Պարզ ա, չէ՞, որ կարող ա այս անգամ այդ էլ սկի չլինի, առավել ևս, որ այդ կուսակցության ղեկավարը Նորիկ Նորիկյանը համագործակցել ա Նիկոլ Փաշինյանի հետ պատերազմից հետո այն արտախորհրդանական քաղաքական ուժերի ձևաչափում։ Իհարկե ինչ որ մի պահից հետո դադարեցրել է դրա այդ շփումները, այդ ձևաչափում չի մասնակցել, բայց մի անգամ այդ պատերազմից հետո հայ ժողովրդի ճշնամու հայրենիքի գողի ձեռքը սխմելը, նրա այդ համագործակցության որևէ միջավայրի մեջ մտնելը արդեն ավիրում է այդ քաղաքական գործի ամբողջ կարիերան, ինչը որ այս դեպքում արդեն կատարված է։ Կամ հաղթանակ նոր ստեղծված կուսակցություն, որը առաջնորդում է Երևանի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականին։ Այս մարդը Երևանի թաղապետ, կենտրոնի թաղապետի պաշտոնում պաշտոնավարել ընդամենը մի քանի ամիս Հայկ Մարությանի պաշտոնավարման շրջանում, որևէ հաջողություն իր աշխատանքի ընթացքում բնականաբար չի արձանագրել։ Մենակ մի բան արե, որ իր ձեռով բալգարկեն վերցրած գնացել էր օպերայի այգում իր ազգականի մի երևելի հարգարժան մարդու Արթուր Ջանիբեկյանի, որի իր այդ Վիկտոր Մնացականը, եթե իր կյանքում մինես նշանակալի առավելություն ասենք բան ունի, դա այն է, որ ինքը Արթուր Ջանիբեկյանի հետ ազգակցական կապ ունի, որովհետև Արթուրը կարգին նորմալ մարդ է, ու Վիկտորի կարծեմ սա հաջողությունների կյանքում եթե ունեցել է, Արթուրով է պայմանը։ Այս մարդը բալգարկեն վերցը գնացել Արթուրի համասեփականությունը հանդիսացող սրճաջազվեր բալգարկայով կտրում, որի հետևանքը եղավ այն, որ այդ սրճաները տենց էլ մնացին օպերայի տարածքում իրան պաշտոնից անին։ Սրանց այդ Հայկ Մարությանին առաջի բաներից էր, չէ՞, օպերայի այգին ազատենք սրճարաններից։ Հələ մյդ գնացեք օպերայի շրջակայք տենանք այնտեղ սրճարաններից ազատվել, ջազվեն էլ է մնացել, նույնիսկ ջազվեն է մնացել իր տեղում։ Հիմա պարզ է, որ սա ոչ մի կշիռ հեղինակություն չի կարող, կարող է կենտրոնում որոշակի ծանոթություն այդ իր աշխատած ժամանակաշրջանով կամ դրանից առաջ, բայց պարզ է, չէ՞, որ սա ոչ մի հավակնություն չի կարող ունենալ, նույնիսկ նվազագույն շեմը հաղթահարելու։ Հիմա իրենց հարցնես, իհարկե իրենք բոլորը այնպես բան են, էլ պատրաստի արդեն իրենց ընտրված քաղաքապետեր են համարում։ Նույն այս ուժը հայերենից կուսակցություն, թերևս հայ ժողովրդի հետ երևի մի քիչ ավելի ազնիվ է Տիգրան Արձականյանն ասում, ձեռ առնում էլի
մարդկանց ժողովրդին։ Սկզբից ասին, որ իր կինը կառաջադրվի Նատալիա Ռոտենբերգը արձականությանը կլինի քաղաքապետի թեկնածու, նույնիսկ ներկայացնում էին արդեն վիդեոռոլիկներ էին պատրաստել եւ այլն, բայց հետո պարզվեց, որ առաջի համարի թեկնածու Նելի Հարությունյանն է, արդարադատության դատախազության նախկին աշխատակից, բայց ասենք Կոլ Նիկոլի հետ համագործակցող հիմիկվա արտախորհրդարանական ուժերի ձևաչափին մասնակցող այդ Տիգրան Արզականցյան ուժը հայրենիաց 2021-ի խորհրդանական ընտրություններին դեմոկրատական կուսակցության հետ են մասնակցել, այսինքն մենակ չէ, էլի դեմոկրատական կուսակցության հետ միասին Երևան քաղաքում ստացել են ընդամենը 1947 ձայն։ Պարզա չէ, որ այս կուսակցությունը իշխանական պրոյեկտ է եւ դրա խնդիրը, ինչպես եւ մյուս շատերի խնդիրը, ընդամենը ձայներ փոշիացնելն է, մի 2000, մի 1000 ձայն ստիցնից փաստել, որը կկիսեն կտան ԿՊ-ին արդեն օրենքի ուժով ընտրական օրենսգրքի կարգավորումներով։ Հայաստանի եվրոպական կուսակցությունը Տիգրան Խզմալյանը սկզբից ասաց, որ իրենց կուսակցության տեխնացուն Երկան Ռուբեն Հախվերդյանն է, հետո ասին համագործակցում են Հրակի հետ, ունեն ուրիշ տեխնացու, հետո պարզվեց, որ այդ համագործակցությունն էլ չի ստացվում, Ռուբեն Հախվերդյանը չի ստացվում, Տիգրան Խզմալյանը ինքն է առաջադրվել։ Պրոիշխանական Նիկոլ Փաշինյանի հետ արտախորհրդանական ուժերի ձևաչափով համագործակցող ձայն փախցնողը 2021-ի խորհրդանական ընտրություններին մասնակցել են Երևանում ստացել է 1207 ձայն։ Պատկերացնում եք, ասենք մեծ միլիոնանոց քաղաքից 1207 ձայն 2021-ին են։ Հիմա ասեք, ով պիտի գնա այս կուսակցությունը։ Պարզա չէ, որ սրան առաջադրման նպատակը խոնտրվել է, չի։ Առաջադրման նպատակը որպես իշխանական պրոյեկտ, ասենք բազմակուսակցական ժողովրդավարության իմիտացիա միջավայր ստեղծելն է, որ իբր թե այդ պայմաններում ԿՊ-ն հաղթեց ընտրություններին։ Էս է սրանց հիմնական նպատակը եւ առաջադրման իմաստը։ Ազգային առաջընթաց կուսակցություն։ Էդի Հայկ Մարությանն է գնա կուսակցություններ մանգալի, ոչ մեկը չեր համաձայնում, որ սա առաջադրվի։ Պարզա, որ սա այն հայտնի ձախողված քաղաքապետերից է, որ հանրային կառավարման համակարգի ոչ մի փորձ չունի, կատակերգու դերասան, ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո առանց որևէ վաստակի, առանց որևէ արժանիքի Նիկոլ Փաշինյանի անձամբ վարած քարոշչության արդյունքում կամ հետևանքով դարավ քաղաքապետ, ոնց դարավ, այտենց էլ մի օրում հանի շպրտեցին, իսկ ինքն էլ չի մացավ։ Ներկայացումը անում պատմա, թե իսկ ոնց ինքը տեղյակ չի եղել, թե ոնց են իրան հանում շպրտում։ Հիմա սա բնականաբար ունի անձնական որոշակի վրիժառության բան, պայքարի մասնակցություն, բայց պարզա, որ ինքը նույն ԿՊ-յականն է, որոշակի վնաս կարող է տալ ԿՊ-ին, այսինքն որոշակի ձայներ կարա ստանա այն կոնտինգենտից, որը որ ԿՊ-ը պիտի ընտրեր, բայց պարզա, որ սա ոչ մի պարագայում չի կարա քաղաքապետ ընտրվի։ Հանուն սոցիալական արդարացում կուսակցություն կարծիքի չեմ էլ ուզում անդրադառնալ, որովհետև ոչ իրանք են իրաց ճանաչում, ոչ մենք։ Հանրապետություն կուսակցությունը, սա ասեմ ձեզ իմ խորին համոզմամբ, սա առաջադրված է Ավինյանի 50%-ը չապահովելու դեպքում, որպես այն պահուստային անվադող, էլի։ Այսինքն, որ կապահովեն անցնելը, որովհետև 2021 թվականին 17528 ձայն է ստացել Երևանում հանրապետություն կուսակցությունը։ Սա արդեն 5%-ը անցավ, եթե 5%-ը անցնի, նշանակում է, եթե Ավինյանը 4%-ի պրոբլեմ ունենա, անպայման դաշին կազմեն, որովհետև հանրապետություն կուսակցություն Արամ Սարգսյանի գլխավորությամբ 100% անոց Նիկոլական քաղաքական ուժը բոլոր առումներով պաշտպանող, այսինքն սրա նպատակը ոչ թե ձայներ փոշիացնելն է, այլ իսկապես ձայներ հավաքելն է, որպեսզի անհրաժեշտության դեպքում, եթե հանկարծ ռեզերվային պլան Բ-ն է այս հանրապետություն կուսակցությունը, որ եթե հանկարծ չստացվի, ապա գնան Փաշինյանի հետ, ԿՊ-ի հետ համագործակցության, սրանք 100% համագործակցողն են։ Միացյալ Հայաստան կուսակցության մասին կարծում եմ անիմաստա խոսելը, սա Երևան Թարգերդյանն է, գործարար, պետական համակարգի ոչ մի փորձառություն չունեցող, վստահ եմ, որ ինքն էլ է վստահ, որ կարծում եմ, էլի, որ 4%-ի շեմը հաղթարելը մեծ երազանք կարող է լինի իր համար։
Լուսավոր Հայաստան կուսակցություն այդ մաքուր ԿՊ-ը, այսինքն սրանց հիմնական երազանքներ, որ այդ Դավիթ Խաշակյանին բան մցնեին ԿՊ-ի ցուցակետ, կոալիցիայով գնան, այդպես նախնական խոսակցություններ կան, բայց սրանց հանի շփրտեցին դուրս, այսինքն այդ հնարավորություններ չտվեցին, ինչքան հնարավոր է քիրում են օգտագործում են սրան։ Ինքը այդ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ինքը ըստ էության լոկալ ծագում ունեցող կուսակցություն է, հիմնականում Վանաձորյան ակտիվով, այսինքն կուսակցության հիմնական ակտիվ անդամները Վանաձորցիներ են եղել, Էդմոն Մարոքյանի նախաձեռնությամբ ստեղծված, բայց ի Վանաձորում էլ չեն կարող հաջողության հասնել։ Այսինքն սրանց նպատակը ոչ թե ինչ-որ մեկին քաղաքապետ դարձնելն է, այլ ինչ-որ մեկին խանգարելն է, որ դառնա քաղաքապետ։ Այսինքն Վանաձոր համայնքում եթե քաղաքական ճգնաժամեր ա եղել, քաղաքապետի ընտրության խնդիրներ ա եղել, ուրեմն այդ խնդիրներ ստեղծողը Լուսավոր Հայաստան կուսակցությունն ա, դիմեն դատարան, դիմեն այստեղ խանգարեն, էլ ինքն իրան չեն կարա ընտրվեն, բայց կարան վնասեն այդ ուրիշ քաղաքը, իսկ սրանց հետ սրանք 100% համագործակցող են, իհարկե Երևանի ընտրություններին բացառում ա, որ սրանք 4%-ի շեմ հաղթարեն, 2021 թվի ազգային ժողովի ընտրություններում Երևան քաղաքում Լուսավոր Հայաստան կուսակցությունը ստացել է 5777 ձայն, դա եղել է ընտրողների 1.3%-ը։ Այս իշխանությունները այդ այս ձևով համագործակցելով, այս Էդմոն Մարուկյանի այդ անպատիվ կեցվածքով, այդ ապազգային պրոթուրքական, պրոդավաճանական այդ կեցվածքը, կարծում եմ ավելի պետք է վնասած լինի իրանց հեղինակությանը, եւ ես չեմ կարծում, որ սրանք ընդհանրապես 4%-ի հավակնություն կարող ունենա, հիմնական նպատակը դեն ուժերիցա ձայն փոշի ասնել, այսինքն հավաքեն մի 5000 ձայն, որի կեսը 2500-ը կդառնա Ավինյանի, այս լավագույն դեպքում կարող է որպես պրոիշխանական ուժ, հետո ընտրություններից հետո այն քաղաքապետի 5 տեղակալներից մեկը տան Դավիթ Խաշակյանին, իր միջալուց իր մաքսիմում երազանքը հենց կարող է հենց դա է։ Ժողովրդական համախմբում կուսակցությունը Սուրեն Պետրոսյանի գլխավորությամբ ոչ մի բան չի կարելի ասել, որտեղ որևէ ըստ էության ակտիվություն այդ իմաստով չեն ցուցաբերել, բայց չեմ կարծում, որ իրենց հաշվակները ընտրությունների մասնակցելուն պրագմատիզմի դաշտից է եւ կարան հավակնություն ունենան 4% անցնելու։ Ապրելու երկիր կուսակցություն, այս է մաքուր 100%-անոց ԿՊ-յական քաղաքական ուժը, որը ուղղակի անազնիվ կեցվածք ունի, այսինքն իրանք հանդես են գալիս ընդդիմադիր դիրքերից, իբր թե ընդդիմադիր է, բայց 100% ԿՊ, այսինքն ընդ որում Ռուբեն Վարդանյանը չի թաքցնում, որ ինքը աջակցում է այդ կուսակցությանը, եւ պարզ է, որ իր աջակցությունը քաղաքական առանձնապես չի կարելի, իր քաղաքական կշիռ հեղինակությունը մեր հանրային կյանքում մեջ չի, իսկ թվում առավելապես ֆինանսական աջակցությունը, այն է հետաքրքիր, որ Մանե Թանդիլյանին այդ ցուցակի առաջի համարին ինքը բնութագրում է որպես սկզբունքային քաղաքական գործիչ։ Ուրեմն Մանե Թանդիլյանի սկզբունքայինությունը դրսևորվել է դրանով, որ ինքը հանրային կյանքում էլ իհայտ է եկել, դեմ եմ նախաձեռնության շրջանակներում, այսինքն դեմ են պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգին։ Մանե Թանդիլյանի ակտիվությունը, որ ինքը ճանաչվել է հասարակության մեջ, այդ դեմ եմ նախաձեռնության ժամանակ է եղել։ Հետո 2018 թվին Ադրբեջանա-Թուրքական հեղափոխությունից հետո ինքը Նիկոլ Փաշինյանի կառավարությունում ինքը Լուսավոր Հայաստան կուսակցությունից էր։ Ամմտել է կառավարության կազմ, դարձել է սոցիալ նախարար եւ ինքն է կառավարության նիստում զեկուցել պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը ներդնելու հարցը, այսինքն ինքը ամբողջ կյանքում պայքարել է հանրային ճանաչում գործիչա դառել այդ համակարգի դեմ պայքարով, դարձել է նախարար, ինքը դարձել է այդ համակարգը ներդնողը, կառավարության նիստում հարց զեկուցողը, ու հասկանալով թե ինքը ինչ ստոր վիճակի մեջ է հայտնվել քաղաքական իմաստով, հրաժարականի մասին հայտարարեց, որ հրաժարվում է նախարարի պաշտոնից, բայց այդ հարցում էլ չկարողացավ սկզբունքայնություն ցուցաբերել, մի քանի օր հետո հրաժարականի դիմումը հետ վերցրեց, նորից մնաց նախարարի պաշտոնում, իրականացրեց այդ նույն պարտադիր կուտակային համակարգը։ Հետո երբ որ ընտրություններից հետո հանեցին պաշտոնից, ասաց ես քաղաքականությունից դուրս եմ գալի, գնում եմ գնացել էր Ավստրալիա առողջական խնդիրներ, այլ ինքը քաղաքականությամբ չի զբաղվելու, հետո պարզվում է զբաղվելու է, վերադարձավ, նշանակվեց Արայիկ Հարությունյանի կողմից Արցախում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար,
որի հիմնական աշխատավայրը Կասկադի սրճարաններն էին, այսինքն Կասկադում ինքը ավելի շատ էր, քան Արցախում, երբ որ Արցախի սոցապ նախարարն էր, հետո անդեղից Արցախն է թողեց եկավ Հայաստան, հիմա զբաղվում է Հայաստանում քաղաքականությամբ այլ կուսակցությունով։ Հիմա սրա սկզբունքայնությունը որտեղ այրում, ես ճիշտ ասած մի քիչ դժվար եմ պատկերացնում։ Իսկ կուսակցության երկրորդ համարը այդ Մեսրոպյան, հա, Առաքելյան, սա ասենք 100% անոց ԿՊ-ի է, էլ երևի են Նիկոլ Փաշինյանին աջակիցների մեջ իրակ կուսակցությունում ԿՊ-ում այնպիսի աջակիցներ չկան, ոնց որ Մեսրոպ Առաքելյանը, որը ի դեպ նորից Նիկոլ Փաշինյանի կառավարությունում զբաղացրել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնը ընդ որում պատերազմից հետո։ Եվ սրանք ինչքան էլ ուզում է թռնել երկի կիշնեն ներքև, սա 100% անոց ԿՊ-յական իշխանական ուժը, եւ հնարավոր է, որ սրանց էլ ավականի անցկացնելու մտադրություն են, ի դեպ ասեմ, որ տեղական մյուս ընտրություններին են մասնակցել ու հիմնականում համագործակցել են ԿՊ-ի հետ։ Օրինակ Սիսիանում վերջին ընտրությունները հնարավոր եղավ, որ ԿՊ-ի պարտված տեխնացուն նորից որպիսի ընտրություն կազմակերպեն եւ այնտեղ արտահերտ ընտրություն լինի, դա եղավ ապրելու երկիր կուսակցության եւ ԿՊ-ի համագործակցության արդյունքում։ Իդեպ ասեմ, այս ապրելու երկիրը մի առանձնահատկություն ունի, որ այդ կուսակցության ղեկավարների ընտանիքի անդամները երկրում չեն ապրում։ Այսինքն կուսակցության հիմնադիրը փաստացի Ռուբեն Վարդանյանն է, որ ինքը չնայած ի պատիվ իրեն Արցախում է, իսկ այնտեղ է գտնվում այս դժվար պայմաններում, բայց իր ընտանիքի անդամները, կինը, երեխաները Հայաստանում չեն ապրում։ Մանե Թանդելյանը ապրելու երկիր կուսակցության առաջի համար ընտանիքը Հայաստանում չի ապրում, այսինքն ապրելու երկիրը, բայց ոչ պարզում է իրանց համար։ Եվ Մայր Հայաստան Դաշինքը, որը դիրքավորվել է ընդդիմադիր դաշտում եւ անկեղծ ասած այդ կուսակցության դաշինքի համամասնական ցուցակում կան նաեւ իսկապես ընդդիմադիր պայքարի, այս իշխանական հանցախմբի դեմ պայքարի շատ երևելի եւ ինձ համար հարգանք վայելող եւ ակնացանքի արժանի հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, բայց մի բան է հետաքրքիր, որ այս դաշինքի հիմքում գտնվող կուսակցությունները, երկիր ծիրանի կուսակցությունը եւ ինտելեկտուալ Հայաստան կուսակցությունը, դրանք ժամանակին իրենց մեծ աջակցությունն են ցուցաբերել այս Նիկոլ Փաշինյանի ռեժիմին, ոչ ասեմ, որ ինտելեկտուալ Հայաստան կուսակցության ղեկավարը ժամանակին իշտ գիրք ձեռնում էր նվիրում էր Գագիկ Ծառուկյանին, այդ լուսանկարները կա, ինքը Ծառուկյան դաշինքով պատգամավորի տեխնացու է եղել, ՀԱԿ-ի համամասնական ցուցակով պատգամավորի տեխնացի, դժվար է ասել, այլ դες քաղաքական process ուժ, որին ինքը որևէ ձևով չի մասնակցել։ Իսկ ընդդիմադիր համարելով, այսինքն այսօր Հայաստան դաշինքից այդ Մայր Հայաստան դաշինքի մեջ միայն պատգամավոր, իր մանդատից հրաժարված Անդրանիկ Թևայան, երկրորդ պատգամավորը չկա, որը որ աջակցություն կամ մասնակցություն ցուցաբերած լինի սրան։ Այսինքն հիմա չեմ ուզում շատ անդրադառնալ հաշվի առնելով իրենց ընդդիմադիր դիրքավորումը, բայց ամենայնիվ ես ունեմ նաև որոշակի վերապահումներ առհասարակ այս ընտրությունների մասնակցության վերաբերյալ։ Մոտավոր կանխատեսումները հետևյալն են. 850,000 ընտրողներից Երևանում մասնակցելու է, ոնց որ նախորդ ժամանակները, մոտավորապես 400,000 ընտրողը։ Իդեպ ասեմ ձեզ, որ տեղական ընտրությունները, այդ թվում Երևանի ավական ընտրությունը, առանձնահատկություն ունի։ Դրան մասնակցում են ոչ միայն Հայաստանի քաղաքացիները, ասենք ազգային ժողովի ընտրություններին կարա քվեարկությանը մասնակցեն միայն Հայաստանի քաղաքացիները, ովքեր Հայաստանի քաղաքացի են, հաշվառված են Հայաստանում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցում են համայնքի բնակիչները, որոնք կարող են նաև Հայաստանի քաղաքացի չլինել անգամ, քաղաքացություն չունեցող անձինք։ Օտար երկրացիների պայմաններում վերջին 1 տարում տվյալ համայնքում հաշվառվածները, իսկ Հայաստանի քաղաքացիների պարագայում վերջին 6 ամսում։ Հիմա օրինակ Տիգրան Ավինյանը մի տարի առաջ հայտարարել է, որ ինքը լինել է Երևանի քաղաքապետի տեխնացու ԿՊ-ի կողմից, եւ կյանքը ցույց է տվել, որ տենց էլ եղել է։ Հիմա Երևանի շինարարություններում ինչքան մարդիկ են աշխատում, մասնավոր ընկերություններում, մարզերից, որոնք մարզաբնակ են։
Նրանց հանել են հաշվառումից 6 ամիս առաջ, բերել են Երևանը, գիտեն չէ, մեկա 6 ամիս հետո ընտրություն ալում։ Գրանցում են Երևանում որպես Երևանի բնակիչ եւ իրենք մասնակցելու են Երևանի ընտրություններին։ Այդ արդեն տասնյակ հազարավորների հասնող պարսիկները, հնդիկները, որոնք 1 տարուց ավել Երևանում ապրում են եւ աշխատում են, հաշվառված են Երևանում։ Իրանք Երևանի ավականու ընտրությունների մասնակցելու իրավունք ունեն։ Ասենք երեխային է պարզ է, չէ՞, որ դրանք 100% ԿՊ-ի օգտին ձայն տվողներ են, ասենք դրանցից ո՞ր մեկը պիտի գնա Մայր Հայաստան Դաշին կամ, չգիտեմ, ապրելու երկիր կամ ժողովրդական համախմբում քվեարկի։ Ոչ մեկը։ Այսինքն սա լրացուցիչ ռեսուրս է, որ բերելու է։ Հիմա եթե սրան ԿՊ-ն ամենաքիչ ձայնը Երևանում ստացել է 2021 թվի ազգային ժողովի ընտրություններին, այդ եղել է 181,000 ձայն։ Սա այն դեպքում, երբ որ քաղաքապետ եղել է Հայկ Մարությանը, ու ինքը քաղաքականապես մոտիվացված չի եղել, ընտրությունների մեծ ակտիվություն չի ցուցաբերել, իհարկե չի խանգարել, որ իր ատակով ինչ ուզում անի, բայց փաստացի ակտիվություն չի ցուցաբերել, ինչի պատճառով էլ դեպ իրան հանեցին շպրտեցին դուրս։ Հիմա եթե ԿՊ-ն 181,000 ձայն որպես իր վարչական ռեսուրսով, պլյուս հիմա որ մենակ Երևանով են զբաղվում, արդեն տեսանյութեր կա, չէ՞, որ այդ համայնքի ղեկավարների բան են խոսացնում, քանի մարդ կա Երևանում, որ պիտի ընդեն ամբողջ ռեսուրսով, պետական փողով, համայնքային փողով, լրատվամիջով լցվել են Երևանի վրա։ Առնվազն 200,000 ձայն սրանք հավաքեն, թե չէ։ 2018-ին 280,000 են հավաքել։ Հիմա հավաքեն 200,000, դե դա 400,000 մասնակցության պայմաններում 200,000-ը արդեն 50% է։ Հիմա ի՞նչ, հեքիաթ, ով ուզում է պատմի, չգիտեմ, խոսացնում ես, ասում ես, մենք սոցիոլոգիական հետազոտություններ, արա ի՞նչ սոցիոլոգիական հետազոտություն, ընտրությունը չեք հասկանում, ի՞նչ բան է դիկտատուրայի պայմաններում, սրանց իշխանության օրոք ի՞նչ ընտրություն, որ դու գնում ես սրանց հետ մասնակցելու ընտրություն, օդից արդեն 200,000 ձայն ունեմ 400,000 մասնակցության պայմաններում, այդ արդեն վերջի, եթե հանկարծ բանը այն փոքր կուսակցությունը, որ առաջադրվել են, բոլորը միասին, ամեն մեկը 1% որ հավաքի, 10 կուսակցության 1% է, դա անում արդեն 10%, 10%-ը 40,000 ձայն է, կհավաքեն իրանք 50%, այդ 40,000-ի 20,000 ձայնը կհետա լրացուցիչ կգումարվի իրանց ձայներին, վերջ, 50-ը անցան արդեն, այսինքն պարզ հաշվարկա էլ, այսինքն ես սա ոչ թե կանխատեսումներ եմ անում, այլ հիմնվում եմ ընդամենը վերջին 2 կամ 3 ընտրությունների փաստացի արդյունքների վրա, միայն Երևան քաղաքում։ Տեսեք, ասենք Հայկ Մարությանի բաներ ինչի վրա են, չէ՞, որ չեն առաջադրվել հիմա նախկինում, ասենք Շիրինյան, Բաբաջանյան դաշինք, ԲՀԿ, սրանց ձայների վրա Հայկ Մարությանը կարա հավաքնի ինքը երկրորդ տեղով որոշակի ձայներ հավաքի, ասենք ԿՊ-ից հետո երկրորդ տեղ, բայց ինքը հաստատ քաղաքապետ չի ընտրվելու։ Երրորդ տեղը իմ կարծիքով կարա հավաքնի ապրելու երկիրը, ոչ թե որ ինքը լավ տեխնաց ունեն, լավ ծրայլ, չէ, ընդամենը իշխանական ուժ լինելով հանդերձ, ասենք իրանց նենց ընդդիմադիրի անվան տակ էլ է, որ ոնց ստացվի, որ մենակ իշխանական ուժերն են անցնում հավաքանի, սրանք քանի որ հայտարարում են, որ իրանք ընդդիմություն են, ասենց ընդդիմադիրի անվան տակ, պլյուս էս փողերը հիմա քաղաքի որ անկյունում գնում ես, այդ կարմիր ցուցափեղկերով շտաբերը բացել են, չէ, ամեն շտաբում են մի քանի ակտիվություն, մի քանի հանդիպում, բան իրանց մի ոնց էլ չլինի, մի 6% կարող է հավաքեն, այն հավաքանի վերջին շարքում 5 տեղ տան, այդ իրանցն էլ կարող է շատ է, եւ բանը 4-րդ տեղի հավաքնություն կարող ունենա իմ կարծիքով հանրապետություն կուսակցությունը, որը էլի որպես իշխանական կուսակցություն 17,000 ձայն հավաքել են, Բևեռը հիմա չի առաջադրվել, 10,000 ձայն մոտավորապես այն ժամանակ են հավաքել, 10,407, այդ հակառուսական իրաց տրամադրություններով բաներով կարող է հանրապետություն կուսակցությանը ձայներ տա, կամ կարող է 4-րդ 5-րդ տեղի համար պայքար ծավալվի Մայր Հայաստան թե հանրապետություն կուսակցությունը, Մայր Հայաստանը երևի թե իրանց հաշվարկը կատարում են այն բանի վրա, որ ընդդիմությունը Երևան քաղաքում 21 թվին ձայներ հավաքել, բայց ասենք եթե 123,000 մարդ 2021 թվին քվեարկել է Ռոբերտ Քոչյանի օգտին, այդ չի նշանակում էլի, որ ինքը հիմա քվեարկելու է Անդրանիկ Թևանյանի օգտին, նախ Ռոբերտ Քոչյանի եւ Անդրանիկ Թևանյանի կշիռներն են որպես քաղաքական գործիչ խիստ տարբեր, շատ խիստ տարբեր,
Բացի դրանից այդ 127-23000 մարդ իմաստի կարող Քոչարյանին չքվիարկի ու մնաց թե գնան Մայր Հայաստան Դաշինքի կամ Ընդդիմ Ադրի Դաշինքի քվիարկի։ Ես էլ դաման ասածս ի՞նչ է, եթե արդյունք չի տալու այս ընտրություններին, մասնակցելու իմաստը ո՞րն է։ Գնում եք որ ժողովրդավարության ֆոն ապահովեք, ասեք որ նաև ռադիկալ Ընդդիմ Ադրի հայացք ունեցող գործիչներն են մասնակցել այդ ընտրություններին։ Իմ առաջարկությունը այն է, որ ընդդիմադիր հայաստան ունեցող գործիչները ուղղակի առհամարեն այս ընտրությանը, քաղաքացիները առհասարակ չգնան ընտրական տեղամաս, չմասնակցեն այդ քվեարկությանը։ Տեսեք, 2021 թվին Հայաստան Դաշինքը պատիվ ունեմ 5165-ը, Զարթոնքը միասին ստացել են 159461 ձայն։ Եթե 50% ասես թե այս քվեարկությանը չի մասնակցում, եթե այս 160000 մարդն էլ չմասնակցի, ապա մասնակիցների թիվը Երևանում ընտրություններին կարող լինի մոտավորապես 240000 մարդ։ Եթե 240000 մարդը 28% անում, այսինքն ավելի լավ է ընտրողների 20%-ը, 25%-ը գնա 100%-ը ձայն տան իշխանությանը, քան դուք ապահովեք լիարժեք քվեարկություն, իրենք 50% հավաքեն։ Միևնույն է, իրենց ընտրվելու համար, քաղաքապետ լինելու համար, իրեն 50% է պետք։ Դուք կուզում ես 49% եղի։ Հիմա ասենք, որ 2021-ին գնացիք մասնակցեցի ազգային ժողովում, 36 մանդատ դարավ ընդդիմա։ Ինչ է կարը, ինչ է փոխը դրան։ Հիմա ասեմ, եթե Երևանի ավականու 65 մանդատներից թեկուզ 20-ը հաստի ընդդիմությանը, 25-ը ինչ պիտի անեք։ Պետք է նստեք ընդդեմ, ոչ բյուջեն կարակ հաստատեք, ոչ քաղաքական կյանքի վրա ազդեցություն ունենալ։ Հիմա մեր ընդդիմադիր համարող գործընկերներն ինչ են ասում, ասում են, սա պայքարի ձև է, բայց ով ասում որ պայքարի ձև է, իրանց հետ միասին հավասար պայմաններում ընտրությունների գնալն է։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ այն մարդիկ, ովքեր իրանց ընդդիմադիր են հրճակում, կողտվեն, եթե մասնակցելու են վաղվանից մեկնարկող քարոզարշավին, քարոզարշավին կմասնակցեն, այդ քարոզարշավին դեռնված հնարավորություններից կմասնակցեն, այսինքն պաստառներ խփեն, հեռուստատեսային եթերից օգտվեն եւ այլն, բայց հետո հիմիկվանից հայտարարել, որ իրենք քվեարկության չեն գնալու, որովհետև եթե գնացիք սրանց հետ քվեարկության, անունը մնաց քվեաթերթիկում, քվեարկելու գա, մաթեմատիկական ճշգրտությամբ հանելու են դնեն դեմները, ասեն ձեր ստացած ընդամենը 10200 ձայն է, վсё, ու այտենց այդ 4-րդ տեղով, 5-րդ տեղով հետագա քաղաքական պայքարին ընդդիմությունը ավելի մեծ վնաս կտա, քան եթե իր կոչով ընտրողների 70%-ը քվեարկության չմասնակցի։ Իսկ դու այդ դեպքում լիարժեք հնարավորություն ես ասելու, որ այդ 70%-ը քո կարծիքով, քո կոչով չեն մասնակցի այդ ընտրությանը, քան գնաս տանաս ընդհանրեն 7%-ից ավել, ոչ թե մեր ընդդիմադիր գործիչների հեղինակությունը չի բավարարում մարդը, այս ընտրություն չի, այս այդ ցավը տալիս, այս ընտրություն չի, որ դու գնաք դրան այդ մասնակցեք։ Պարզ է, չէ, ինչ ճշտությամբ աշխատելու են։ Հիմա ասենք, օրինակ, ցանկացած նախարարություն, երբ ոքանի ոստիկան կա Հայաստանում, 20000 ոստիկան կա, ճիշտ է, 10000 առնվազն, 15000 Երևանում են, թե չէ, բայց ներքին զորքեր, այդ նոր ստորաբաժանումները, սպարեկները, դա այնպես չէ, որ իրանք սենց մտածեն, կարող է մարդը ռուբելնիկը ո՞նց են միացնում անջատում, այդ ձևով ալելու այդ քվյալ։ Հիմա ամեն նախարարության աշխատակազմի ղեկավար կլինի, ղեկավարի տեղակալ կլինի, կցելու են Տիգրան Ավինյանի շտաբի ու ցուցակով ոչ միայն նախարարության կենտրոնական ապարատի, ենթակա կազմակերպությունների, ընտանիքի անդամներով, պասպորտի տվյալներով տանելու են աշխատեն։ Էսի իրանց ստեղծածը չի, այս տարիներով այդ ձև այս ընտրություններից իշխանությունն է հաղթում Հայաստանում, երբեք ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխվի։ Առավել եւս սրանց պայմաններում չի կարելի սրանց հետ հավասար պայմաններով գնալ ընտրության, սա միայն վարկաբեկելու է, սա բերելու է նույն այն սխալը, որ եղել է 2021 թվին։ 2021 թվին սրանց հետ իմաստնակցությունը ինչ բերեց, ընդամենը ամրապնդեց սրանց իշխանությունը եւ երկարացրեց պաշտոնավարման ժամկետը։ 2021-ին ընտրություն չլներ, Նիկոլ Փաշինյանի լիազորությունների ժամկետը 23-ին ավարտվում էր, 23-ին ավարտված նա ավելի մեծ դժվարություններ ունենալու, քան հիմա, որ գնաց մինչև 2026-ը։ Նույնը հիմա չի կարելի սրանց հետ գնալ նույն գործընթացին։ Դրա համար իմ կոչն է,
Մասնակցող ուժերին, եթե իրենք իրենց ընդդիմադիր դաշտում են դիրքավորում, եթե նույնիսկ մասնակցելու են քարոզարշավին, ապա քարոզարշավի վերջում հայտարարեն, որ չեն մասնակցելու քվեարկությանը, դուրս գան պրոցեսի, շարունակեն իրենց քաղաքական պայքարը, ինչի որ ես չեմ կասկածում ոչ նրանց ազնվությանը, քաղաքական պայքարի, ոչ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից վռնդելու իրենց մտադրություններին, բայց մտադրությունը, ազնվությունը, չգիտեմ, սկզբունքային դիրքը, դրանք այլ բան են, քաղաքական իրատեսությունը, քաղաքական որոշումներ կայացնելը, պրագմատիզմը, ռեալությունը, դա ուրիշ բան է, եւ եթե այդ երկուսը տարբեր են իրարից, կարելի է ազնվորեն գնալ ու վարի գնալ, ու պետք չի դա իրականացնել ոչ մի պարագայում, այս պայքարը պետք է տեղափոխվի այլ դաշտ, հանցագործների հետ հավասար պայմաններով ընտրությունների չեն գնում, հանցագործներին վռնդում են մեր ընդհանուր ջանքերի արդյունքում։ Շնորհակալություն ուշադրության համար։